Հարգելի հայրենակիցներ, Հայաստանում ընտրություններն իհարկե առաջին անգամ չէ, որ անցկացվում էին, եւ անգամ առաջին անգամը չէր, որ անցկացվում էր, կազմակերպվում էր այս կենտրոնական ընտրական հանձնաժողովի այս կազմի կողմից. Բայց Հայաստանում առաջին անգամ էր, երբ մեր երկրի ընտրությունը պետական համակարգը նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովն ու անդամներին անխնա հալածողները, թիրախավորողները կազմակերպում էին ընտրություն եւ այդ ընտրությունները բողոքարկվում էին սահմանադրական դատարանում։ Ինչ է սա նշանակում մեծ հաշվով, սա նշանակում է, որ եթե օրինակ մուրճի սպառնալիքով հայերին վախեցնողը հիմա նստած լիներ դահլիճի օրինակ այն հատվածում, կասեր մոտավորապես հետեւյալը. Պարոն Մկրտչյան, ցիտում եմ, իմ խսքերը չեն։ Եթե ձեզ թվում է, թե այդ բառակույտը արագ ասելով տպավորություն է թողնում, դուք չարաչար սխալվում եք։ Կամ պարոն Մկրտչյան, էլի ցիտում եմ, իմ խոսքեր չեն։ Ես ձեր դաստիարակությունը ձեզ թույլ է տվել, մի ամբողջ ժողովրդի ստեք եւ սուտ փաստեր ներկայացնեք, կամ պարոն Մկրտչյան, հերթական իմ գնահատմամբ արդեն անմակարդակ անեկդոտներ պատմելու կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթների մասին։ Դուք սրանց կարող եք չանդրադառնալ, որտեղ ես միանգամից ուզում եմ ասել, որ ես անհեթեթ ձևակերպումները այդ անձնավորության կողմից տրված չեմ կիսում, բայց սրանք բարձրաձայնել ես պարտավոր եմ, որովհետև սրանք այլևս փաստագրված նյութեր են, որոնք տեղ են գտել ազգային ժողովի նիստերի ընթացքում, որոնք խոսում են նրա մասին, թե ինչպես է իրեն դրսևորել մեկը, ով թիրախավորում էր պետությանը, մինչև այն ժամանակ, երբ գործի էր դնելու իր այդ չաքուճը։ Չաքուճից հետո իհարկե շատ բան է փոխվել, պարոն Մկրտչյան, բայց չի փոխվել կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Փոխվել են այդ նույն մարդկանց ցանկությունները։ Հիմա արդեն դուք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հեղափոխական նախագահն եք, ով աչք է փակում այդ մարդկանց բոլոր տեսակի արարքների վրա։ Այդ մարդկանց հրահանգով կնիքներ դուրս բերվեցին ընտրությանը նախորդող գիշերը, լուսանկարահանվեցին տեսախցիկները, քվեախցիկները տեղադրվեցին համացանցում, քարոշչություն արվեց այն ժամանակամիջոցում, ուղղակի դա արգելվում էր, ու էլի շատ ու շատ բաներ։ Չեմ խոսում այն բռնության մասին, որտեղ այստեղ մանրամասն գործընկերներս բացահայտեցին, որը իրականում միտումնավոր վախի մթնոլորտ ստեղծելու համար էր, միտումնավոր եւ դիտավորությամբ։ Այս մարդիկ ընդհանրապես բացատրություն չեն տվել, քրեական գործեր իրենց մասով հարուցված չկան, իրենք պատասխանատվության չեն ենթարկվել, չեմ խոսում պատիժ կրելու մասին։ Այ պարոն Մկրտչյան, ամբողջ խնդիրը հենց այդ է։ Եվ եթե այս հանգամանք իրականում չլիներ, ես միգուցե այլ կերպ կարդայի ներկայացված զեկույցը։ Միգուցե կանխավարկածը լիներ ձեզ հավատալը, եթե անձանց քվեարկությունները վերահսկելու փորձերը եւ հաջող փորձերը, որոնց տեսանյութերը տարածվել էին համացանցում եւ ողողված էին ամբողջ համացանցում, ստանային գոնե իրենց իրավական սահմանված ընթացքը, ել չեմ խոսում դրանց պատժելու մասին կամ պատասխանատվության ենթարկելու մասին։ Կանխավարկածը միգուցե լիներ ձեզ հավատալը, եթե դուք եւ ձեր հանձնաժողովը նաեւ չանտես սեիք այս հանգամանքները կապված կոնկրետ այդ մարդկանց հետ։ Բայց պարոն Մկրտչյան, ուզում եմ անկեղծ լինել, մեր երկրի այս խայտառակ իրավիճակից դուրս գալու լուծումը ամենևին ձեր գործունեության կամ համոզմունքների փոփոխությամբ չեմ պայմանավորում։ Դրա համար անհիմն լավատեսություն է պետք, ես հիմա չունեմ։ Գոնե այս դահլիճում խնդրում եմ, որտեղ դուք սահմանադրական դատարանում մստեղության դա չեք արել, կուզենայի, որպեսզի հիմնավորեիք, գոնե պատիվ ունեմ դաշնքի կողմից ներկայացված 9 դիմումում ներկայացված 9 կետերից որևիցե մեկը։ Գոնե փորձեք հիմնավորել, որ ընտրությունները եղել են ազատ եւ հավատար։ Փորձեք հիմնավորել, որ վախ եւ վախի մթնոլորտ չի տարածվել։ Բռնության կոչեր չեն եղել, իրական բռնության սպառնալիք եւ ցուցադրում բռնության սպառնալիքի չի եղել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ սահմանադրական դատարանում պատասխանող կողմը, ինչպես նաև երրորդ անձինք ներգրավածները, իրենց դիրքորոշումներում որևէ հակափաստարկներ չեն ներկայացրել առայն, որ չի եղել վախ մթնոլորտ, չկարողացան որևէ կերպ հերքել այն հանգամանքները, որ եղել են անհավասար պայմաններ եւ անազատ մթնոլորտ։ Իհարկե, ցանկությունը եւ նպատակը եղել է մեկը՝ մաքրել մեղավորությունը եւ պատասխանատվությունը այն մարդկանց վրայից, ովքեր հայկական պետականությունները հաստրել են այս իրականությանը։ Բայց չստացվեց, պարոն Մկրտչյան, ստացվեց ընդհակառակը, միայն ձեր մասով եւս մեղսագրումներ ավելացրեցիք այդ մարդկանց գործողություններին։
Բայց այնուամենայնիվ լավատեսական լուր կա, եւ այդ լավատեսական լուրը ես բարձրաձայնելու եմ։ Ու ինչքան էլ տարօրինակ հնչի, ես այն հիմնավորել եմ ձեր կողմից հրապարակված թվերի հիման վրա, կամ ինչպես այժմ իշխանական աթոռների նստածները, որոնք ժամանակին ձեզ թիրախավորում էին, ինչպես շատ հաճախ ձեր հասեին ասում էին, ձեր նկարած թվերի հիման վրա, պարոն Մկուչյան։ Հայաստանում 2,500,000 որոշում կայացնող քաղաքացիներից գրեթե մոտավորապես 1,900,000, այսինքն 2,000,000-ը, նույն ինքն է մեր հասարակության ներկայացուցիչների գերակշիռ մասը, գիտակցում է այն ճշմարտությունը, որ ես ներկայացրել եմ։ Գիտի մեղավորներին, աղետի պատասխանատուներին, և գիտի, որ կա անբեկանելի ցանկություն ուղղակի փոխելու այս խայտառակ իրականությունը։ Սա արդեն լավ նորություն է, որովհետև այս հանգամանքով պայմանավորված մեզ մնում է միայն համախմբվել և հաշտվել պայքարի դժվարությունների հետ, որպիսի այժմ միայն լուր փաստը, գրեթե 2,000,000 որոշում կայացնող հայի հանգամանքը դառնա պարտադրող մեր իրականությունում։